De azt a dukani tarikán is. Vex! Aha. Ur... Kuri ki te tanulhatsz ró, Adeljan? Համար հայկնեի։ Ահա, ինչի համար է պետքական ուրցը։ Ոչ այս սարքեք։ Դե հավաքի ուրցը։ Դե հավաքում ենք։ Նամ ես եմ հա։ Ես շատ եմ հավաքում ուրցը։ Այս սարքեք բաբայի համար։ Ահա։ Բաբան գործի։ Եթե ինքը գործի գա, արդեն թորում ասկա։ Ադել, դու ուր ես շուտով գնալու։ Մախիթա Սեբաստացի։ Ում դասարան, Ադել։ Հասմիկի դասարան։ Առաջի, մամ, մի հատը կա։ Ահա, դե հիմա ասա հաջողություն։ Հաջողություն։ Հայ, պակա։